Ես առաջի մարդն եմ եղել առհասարակ, որը գրել է դեմ։ Իմ էջի վրա ես public եմ արել դեմ մեծ մի հատ հոդված։ Hate-ը չի խեղդել քեզ։ Խեղդել է բոլորը, ընկերներս, շատ մտերիմ մարդիկ, հարազատ մարդիկ։ Գիտեք ոնց ինչքան մարդ կորավ ուղղակի իմ տեսադաշտից։ Մարդիկ, որոնց ես ուղղակի իմ երեխու պես օգնել, բերել եմ, ոտքի եմ կանգնացրել, այդ մարդիկ գիտեք ինչ էր արեցին։ Իսկ հիմա ո՞ր են այդ մարդիկ։ Երես չունեն իմ երեսը նայելու։ Իմ երեսը նայելու Այսքան տարվա ընթացքում մենակ մի հոգի հրապարակավ ինձնից, Էլբեկ Վանժելայից, մեկը Թումանյան Լիկայից ներողություն խնդրեց նրա համար, որ 18, ես աղջկան ոչ էլ հիշում եմ, շատ հանկարծակի տեսա իրա գրառումը, որ մարդը մեզանից ներողություն ա խնդրում նրա համար, ինչ ինքը արել ու ասել ա մեր հասցեին 18 թվականին։ Ես ասի, դու իմ գլխի վրա տեղ ունես, աղջիկ ջան։